Հարգես Տեր Աստված մեր, ամեն։ Մենք գիտենք, որ Զատիկից առաջ շաբաթները անվանումներ են ունենում, և Զատիկի հետոյի շաբաթներն էլ անվանում ունեն։ Եվ այսօր տոնն է Սուրբ Խաչի երևման։ Ինչ էր պատահել։ Երևի ամենալավը կլինի, որ մենք Օրմանյան սրբազանի գրությունը տարածիորեն կարդանք, որովհետև ինչքան էլ գեղեցիկ բառերով ուզենանք պատմել, դժվար թե ներկաներիցս որևէ մեկին հաջողվի Օրմանյանից ավելի ճկուն, ավելի գեղեցիկ լեզու օգտագործելը։ Գյուրեղի Երուսաղեմում հայրապետի պաշտոնին անցնելու տարին տեղի ունեցավ Խաչի Երևալը Երուսաղեմի մեջ։ 351 տարվա հոգեգալստյան առավոտյան ժամը 3-ին ահավոր մեծության լուսավոր Խաչ երևաց երկնքի վրա։ Մի ծայրը Գողգոթայի, մյուս ծայրը Ձիթենյաց լեռան վրա, և շատ ժամեր տևելով Երուսաղեմի բոլոր բնակիչները տեսան այն, զղջալով և բարեպաշտությամբ սկսեցին դեպի եկեղեցիները վազել։ Խաչի երևալու պատմությունը գրեց նույն այդ գյուրեղը և այն ուղարկեց Կոստանդնապոլիս Կոստանդին կայսրին, որը այժմ մեր եկեղեցում ընթերցվում է։ Գյուրեղի բացատրության համեմատ Խաչի Երևալը ուղափար դավանության պաշտպանություններ։ Արխանոսյանների մոլորության դեմ, որը Կոստանդին կայսրը հովանավորություններ, վայելում, գյուրեղը ջանում էր քաղցր և պատվաբեր խոսքերով Կոստանդինի ուշադրությունը գրավել։ Հույները այդ երևման տոնը կատարում են մայիսի 17-ին, թերև 351 թվականի հոգեգալուստը հանդիպել է մայիսի 19-ին, իսկ մենք այն կատարում ենք հինանց 5-րդ կիրակի օրը, Զատկի 28-րդ օրից հետո, որով այս տոնն էլ 35 օրվա շարժականության ունենալով կարող է հանդիպել ապրիլի 19-ից մինչև մայիսի 23-ը։ Նախ այս եկեղեցական շարժական տոները ոչ մեկից որևէ հարց չառաջացնի, ինչի համար։ Կներեք էլի, 351 թվականին դեպքը կատարվելա, մի ամիս առաջ կտոնենք, մի ամիս հետո։ Քանի 1750 տարի հետո այդ մի ամսվա տարբերությունը ինչ էական դեր պիտի խաղա։ Եվ մյուս բանն էլ ասեմ, այսօր քրիստոնեության մեջ մենք ձևական կողմին ենքան կարևորություն ենք տալիս, էական կողմը մոռանում ենք։ Եվ տեսնում ենք, որ այս Խաչի տոնի օրը եկեղեցին Կարթումաղու Կասի ավետարանից, Մաթևոսի ավետարանից, Մարկոսի ավետարանից, Հովանեսի ավետարանից, ինչի համար։ Տեսնում ենք, թե այդ Խաչի վրայի խաչվողը ով էր և ինչպիսի մեկը խաչվեց։ Եվ ինչի ինքը այդքան հեշտությամբ տրվեց Խաչին, այսօր մենք շատ դժվարություն ունենք, այս ինչը ինձ այս խոսքն ասեց, այս նախադասության մեջ, այս բառը կար, երբ վրաս նայեց, այս երանգը կար, պատճառներ, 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 որովհետև այդ խաչվողը գիտեր իր նպատակը, գիտեր, որ ինքը արարող Աստծո կամքն է կատարում։ Շատերս անգամ կարող ենք արդարացնել, որ գիտեր ինքը հարություն պիտի առներ։ Եթե մենք էլ չենք հավատում, թե հարություն պիտի առնենք, Պողոս Առաքյալն ինչ է ասում, աշխարհի ամենա խեղճ ու կրակ մարդուց խեղճ ու կրակն ենք։
Այո, եթե չկա մեռելների հարությունը, ինչ ձևականություն, ինչ բաներից հետ կանգնելը։ Աշխարհի մարդիկ, որ ինչ մտքներին դնում անում են, ավելի ազնիվ են, քան մենք։ Բայց եթե կա մեռելների հարությունը, այդ ինչի Հիսուսն իմանալով պիտի մեռնի, հարություն առնի, ամեն բան հանձն առավ, այսօր ես ու դու ոչ մի բան հանձն չենք առնում։ Շատ լուրջ հարցում ա, չէ՞։ Ուրեմն եկեք կարդանք, տեսնենք, ինչեր հանձն պիտի առնենք, որ չենք առնում, և մեր վերջը ինչ կլինի այս չառնելով։ Այսօր մենակ կարդանք Հուկասի ավետարանից մեջ բերված հատվածը։ Հուկասի ավետարանի 11 գլխի 33 տնից կկարդանք, մինչև 12 գլխի 12 տունը։ Հուկասի ավետարան 11:33, մինչև Հուկասի 12:12. Ոչ ոք ճրակը չի վառում ու դնում թաքուն տեղ, ոչ էլ ամանի տակ, այլ աշտանակի վրա, որ ներս մտնողները տեսնեն լույսը։ Մարմնի ճրակը աչքն է, երբ աչքդ եզակի է, քո ամբողջ մարմինը նույնպես լուսավոր կլինի, իսկ երբ աչքդ չար է, մարմինը խավար կլինի։ Ուրեմն զգուշ եղիր, որ այն լույսը, որ քո մեջ է, խավար չլինի։ Եթե ամբողջ մարմինը լուսավոր է և ոչ մի խավար մաս չկա, բոլորը լուսավոր կլինի, ինչպես ճրակն է իր պայծառությամբ լուսավորում քեզ։ Եվ միշտ նա խոսում էր, փարիսեցիներից մեկը աղաչում էր նրան, որ իր հետ հաց ուտի։ Նա էլ գնաց ու նրա հետ սեղան նստեց։ Ու երբ փարիսեցին տեսավ, որ նա ճաշելուց առաջ չլվացվեց, շատ զարմացավ։ Տերը ասաց նրան. Հիմա դուք փարիսեցիներդ, մաքրում եք բաժակի ու ամանի դրսի կողմը, բայց ձեր ներսը լիքն է հափշտակությամբ և չարությամբ։ Անմիտներ, միթ է նա, որ դուրսը շինեց, ներսն էլ չշինեց, բայց ձեր ունեցածից ողորմություն տվեք, ու ահա ամեն ինչ ձեզ համար մաքուր կլինի։ Վայ ձեզ, փարիսեցիներ, որ անանուխի, փեգենայի, ամեն տեսակ կանաչեղենի տասանորդը տալիս եք, բայց անտեսում եք Աստծո արդարությունն ու սերը։ Սրանք պետք է անել ու մյուսները չանտեսել։ Վայ ձեզ, դպիրներ ու փարիսեցիներ, որ սիրում եք ժողովարանների մեջ առաջին աթոռները և հրապարակներում բարևներ ընդունելը։ Վայ ձեզ, դպիրներ ու փարիսեցիներ, կեղծավորներ, որ նման եք այն անհայտ գերեզմաններին, որոնց վրայով մարդիկ քայլում են առանց իմանալու։ Օրենսգետներից մեկը պատասխանեց ու ասաց նրան. «Վարդապետ, այդ ասելով դու մեզ էլ ես նախատում»։ Նա էլ ասաց. «Վայ ձեզ էլ, օրենսգետներ, որովհետև անտանելի բեռները դնում եք մարդկանց վրա, իսկ դուք մատով անգամ չեք դիպչում դրանց»։ Վայ ձեզ, որ մարգարեների գերեզմաններն եք շինում, որոնց ձեր հայրերը սպանեցին, դրանով վկայում եք, թե կամակից եք ձեր հայրերի գործերին, որովհետև նրանք սպանեցին մարգարեներին, իսկ դուք շինում եք նրանց գերեզմանները»։ Սրա համար Աստծո իմաստությունն ասում է. «Մարգարեներ ու առաքյալներ կուղարկեմ նրանց մոտ, և նրանցից ոմանց պիտի սպանեն, ոմանց հալածեն, որ բոլոր մարգարեների արյունը, որ թափվեց աշխարհի հիմնադրումից սկսյալ, այս ազգից պահանջվի»։ Աբելի արյունիստ մինչև Զաքարիայի արյունը, որ զոհասեղանի ու տաճարի միջև թափվեց։ Այո, ասում եմ ձեզ, այս բոլորը այս ազգից պիտի պահանջվի։ Վայ ձեզ, օրենսգետներ, որ վերցրել եք գիտության բանալիները, դուք ինքներդ չեք մտնում ու մտնողներին էլ արգելում եք։
Եվ երբ նա այս բաները ասաց մարդկանց առջև, դպիրները, փարիսեցիները սկսեցին խիստ բարկանալ և շատ բաների մասին վիճել նրա հետ։ Նրա համար դարան պատրաստելով փորձում էին նրա բերանից մի բան որսալ, որպիսի ամբաստանեն նրան։ Մինչ հազարավոր մարդիկ խրնվում էին նրա շուրջը, իրար կողքրտելու աշճան սկսեց իր աշակերտներին ասել. Ամեն բանից առաջ զգուշացեք փարիսեցիների թթխմորից, որը կեղծավորությունն է, որովհետև չկա ծածուկ բան, որ չհայտնվի, ու գաղտնի բան, որ չիմացվի։ Ուստի ինչ որ կասեք խավարում, լույսի մեջ պիտի լսվի, ինչ որ ներսի սենյակում ականջին փսփսակ, կտուրների վրա պիտի հայտնվի։ Բայց ասում եմ ձեզ, իմ բարեկամներին, մի վախեցեք նրանցից, որ սպանում են մարմինը, բայց դրանից հետո ավելի ոչինչ չեն կարողանել։ Այլ զգուշացնում եմ ձեզ, թե ումից պետք է վախենաք։ Նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունի դժող կգցելու։ Այո, ասում եմ ձեզ, նրանից վախեցեք։ Չէ, որ հինգ ճնճղուկը երկու գրոշով է վաճառվում, և նրանցից ոչ մեկն էլ Աստծո կողմից մոռացված չէ։ Բայց նույնիսկ ձեր գլխի մազերը բոլորը հաշված են, ուստի մի վախեցեք, դուք շատ ճնճղուկներից ավելի արժեքավոր եք։ Նույնպես ասում եմ ձեզ, ով ինձ կդավանի մարդկանց առջև, մարդու որդիներ նրան կդավանի Աստծո հրեշտակների առջև։ Իսկ ով որ ինձ ուրանա մարդկանց առջև, պիտի ուրացվի Աստծո հրեշտակների առջև։ Ով մարդու որդու դեմ մի խոսք ասի, պիտի ներվի նրան, բայց ով որ Սուրբ Հոգու դեմ հայհոյություն անի, նրան չի ներվի։ Եվ երբ ձեզ տանեն ժողովարանների կամ դատավորների կամ իշխանությունների առջև, մի մտահոգվեք, թե ինչ և ինչպես պատասխանեք կամ ինչ ասեք, որովհետև Սուրբ Հոգին այդ նույն ժամին կսովորեցնի ձեզ, թե ինչ պետք է պատասխան տաք։ Մենք տեսնում ենք Խաչի երևալու տոնին եկեղեցին սա է կարդում։ Ինչի համար, նորից եմ կրկնում, սա է Խաչի ճանապարհը։ Եթե մենք տարածի օրեն նպաստենք, որ մեր կյանքում իրականանա այս յուրաքանչյուր խոսքը, դա կլինի մեր Խաչի կյանքը։ Շատ հաճախ մենք մոռանում ենք, որ հատկապես ավետարանում գրի առնված խոսքերը ոչ թե առաքելական թղթերի նման մեկնաբանված խոսքեր են, այլ ուղղակի Հիսուսի բերանից դուրս եկած խոսքեր են։ Եվ ոչ մեկս իրավունք չունենք մշակումների ենթարկելով հասկանալ, սովորել կամ սովորեցնել այնպես, ոնց որ մենք ենք մշակել։ Ինչու եմ ես մշակել բառը շեշտում։ Ցավալիորեն ամենավար փաստերից է։ Այսօր մենք չենք կարողանում և չենք ուզում, որ Սուրբ գրքի հատկապես ավետարանի խոսքը տարածիորեն կատարվի մեր կյանքում։ Մարդու համար դժվար է, երբ չկա մարդու կողմից խոնարհություն, չկա հեզություն, չկա հպատակվելու ցանկություն, չկա հնազանդվելու կամք, բայց եթե կա խոնարհությունը, հեզությունը, հպատակվելու ցանկությունը, կատարելու հնազանդվելու կամքը, Աստված գալիս է մեզ օգնության ու շատ հեշտ է մեզ։ Նաև թվում է, թե ամենադժվարը պիտի լիներ այդ 11 աշակերտներինը, չէ՞։ Եվ իրական դժվար էր։ Տեսեք, երբ Քրիստոսին խաչեցին, ի՞նչ էին արել խեղճ առաքյալները, ասում է հրյաների վախից թաքնվել էին։ Ինչի՞, իրենց էլ կբռնեին ու կսպանեին, ու ոչ մեկը չէր էլ հարցնի, լավ, այս մարդիկ ի՞նչ են արել, ինչի՞ եք սպանում։
Բայց ինչ եղավ, այս 11 ներկա 20-21-երորդ դարի քարոզիչների խոսքերով ասած վախկոտ, իրանց հին արեստը սիրող, չգիտեմ ինչ ինչ անող մարդիկ, որոնք չակերտավոր հայտարարություններ են, քանի որ Սուրբ գրքին չեն բռնում, այդ մեր նկարագրած հին արեստը սիրող Պետրոսը, եթե ձեռը մաճին էր դրել ու հետ էր նայում, հեշտ չպիտի արժանանար այդ հսկա առաքյալը լինելու և մնացածն էլ իր հետ. Սրանք մարդիկ էին, և բոլորս էլի հիշենք Պետրոսի խոսքը. Ասում է Պետրոս, ինչ շատ ես սիրում, 3 անգամ հարց ա տալիս, վերջին պատասխանը ասում է, Տեր, դու գիտես, որ ես քեզ շատ եմ սիրում, այսինքն ով ինչ բացատրություն կտա, չի տա, դու Տեր ու Աստված լինելով իմ ուղնուծուծը գիտես ու գիտես, որ ես քեզ շատ եմ սիրում, այս մարդիկ վերկացան այս Քրիստոսի խոսքի զորությունով, Սուրբ Հոգու զորությունով աշխարը նվաճեցին։ Եվ ինչի է այստեղ գանք վերջից գնանք առաջ, Հիսուսն ասում, իմ դեմ արած հայհոյությունը կներվի, Սուրբ Հոգու դեմ արած հայհոյությունը չի ներվի։ Հավատացեք, ամեն մեկդ գնացեք ձեր տունը մտածեք, իրական Սուրբ Հոգին, որպես Աստվածության երրորդանց շատ դժվար գործ է հանձնարել մեր նման կեղտոտ մարդկանց մեջ ապրելու համար, որը ձեզ մաքուր կհամարեք, ես կուզենամ այսօր այստեղ կանգնեք, մենք ձեզ հարցնենք, ո՞նց է, որ կարեցել եք մաքրվեք, մենք էլ մի բան անենք ձեր նման մաքրվենք, բայց ես ձեզ այսօր բոլորիդ անունից և իմ անունից հայտարարում եմ, շատ կեղտոտ ենք, քան պատկերացնում ենք, ուղղակի մենք կեղտին ենքան վարժվել ենք, փնթի մարդուն հասա, լողացի, լվացվի, շորերդ լվա, զարմացած երեսի տանայում, ասում է, ինչա պատահել է, ճիշտ այդ օրը մենք ենք ընկել, ենքան կեղտոտ ապրում ենք, էլ չենք էլ հասկանում, թե ինչա պետք կյանքի մաքրության համար։ Եվ Հիսուսը այսօր տարածի օրեն մեզ ասում է, սկսենք մեր կարդացած հատվածի առաջի տողերից, ոչ ոք ճրակը չի վառում, դնում ամանի տակ կամ պահում, հապա ինչ անում, աշտարակի վրա է դնում, որ բոլորին լուսավորի։ Եթե անգամ դա չենք էլ պատկերացնում, բոլորս եկեղեցի գնում ենք, մոմակալները գետնից ինչ կան են բարձր, աշտանակները դրանք են, որ մոմեր կա վրաները, ինչի համար, որ լույս տա չէ շուրջ բոլորը։ Եվ Հիսուսը մեզ ուզում ասի, եթե դուք թաքնվում եք անընդհատ այս ու այն տեղը սրա նրա թիկունքում, ուրեմն ինչ ա պատահել, մեր մարմնի մեջ խավար կա, չէ՞, տեսեք ասում ա, մարմնի ճրակը աչքն է, և եթե ամբողջ մարմինը լուսավոր լինի, աչքը չար չի կարա լինի, ինչի՞, մարմնի ճրակը աչքն է։ Մի քանի օր առաջ հենց այս թեման շոշափում էինք ու մարդիկ հարց էին տալիս, լավ ո՞նց հասկանանք, ինչ ա նշանակում մարմնի ճրակը աչքն է։ Մի պարզ բան ասեմ, այս կանս գնում ենք մի տեղ, բոլորս նույն տեսարանն ենք տեսնում, նույն երևույթները, մեկը սկսում ա մենակ գորշ բաները պատմել, մեկը սկսում ա լուսավոր, ուրախ, լավ բաները պատմել, ինչից ա, չէ որ նույնն էր։ Եվ եթե քո աչքի տեսածով մենակ գորշն ես պատմում, ես ինչ ա ապացույցը, որ քո ներսում մենակ գորշությունն ա թակավորում։ Երեք մի տեղ էինք, ուրեմն 10 անգամ կրկնում ենք, որ անցածում ինչ եղել ա, եկեք դնենք մի կողմ։ Մոտ 2 ժամ խոսացինք, մեկ էլ մեկը վերկացավ սենց անում, «Դո ի՞նչ եք ուզում ծածկա դմփոց անել, հլը մի հատ բացահայտեք, հլը ինչ ա եղել, ո՞նց ա եղել»։ Հավատացեք, ամենամեծ ծածկա դմփոցը իր կյանքում էր, ինչի՞,
Vorov hetev uzum er menna gorshutyunn u khavarə tesner. Եվ այդտեղ երիտասարդ մեկը ինչ ասեց, գիտեք, ասեց նայեք, մեջներիդ ամենա երիտասարդը ես եմ եղել, եթե խոսեք, ասեց պիտի ապացուցեմ, կյանքիս մեջ քանի անգամ եք հա ուզե ինձ բրդեք, որ ես հավատի կյանքիս դուրս ընգնեմ, ինչի համար, ինչի չեք ուզում մնամ Հիսուսի կողքը, Ամենալավ օրինակը բերեմ մեր տներից ու մեր զավակներից։ Եվ այդտեղ քննարկեցինք հետևյալ թեման են։ Բոլորս ասում ենք, Հիսուս արի, Հիսուսն էլ որպես եկեղեցի մեզ լսում գալիս է։ Որը տեք հոժարես գիշեր Հիսուսը գա ձեր բարձրացրեք։ Ձեր տնից քանիսը կմնան արտաքին խավարում։ Անկեղծ մտածենք, մենք ասում ենք, արի, բայց քանիսը կմնան, մեզ հետ պետք չի։ Մի քիչ հետո, անկեղծ ասեմ խաբս գցած, հարց եմ տվել, քանիսը տեք աղոթքի պատասխանը ստացել։ Բոլորը պատմեցին, պարտքի մեջ է աղոթեցի, պարտքերս տվեցի, մեր տունը քանդած էր սարքվեց, հիվանդեի բժ, ամեն ինչ կար բացի հոգիների դարձի գալուց։ Լավ, մեր կարիքը այսօր մենակ, այդ փողնա, այդ կոկիկ տները իրերն ու մեր մարմնի առողջությունը, եթե այդպես է, ամենախեղճ ու կրակ մարդիկը մենք ենք, մեր հաշիվները պիտի լինի, ինչ պիտի գտնենք և ինչ պիտի կորցնենք, ու իմանանք Հիսուսը Աստված լինելով, բոլորիս մեր հարազատներով, մեր զավակներով խնայելով իր գալուստը ուշացնումը։ Իսկ մենք արխային ապրում ենք, արխային դեռ ուրիշների սխալն ենք տեսնում, արխային թողում ենք մեր աչքը խավար լինի, որը ապացույց է մեր ամբողջ մարմնի խավարին։ Եվ մինչ նա խոսում էր, Փարիսեցիներից մեկը նրան ինչի ականչում ճաշին։ Ու մի բանի վրա է զարմանում, երևի Հիսուսը կանխատեսն լինելով գիտեր պետի զարմանար չլվացվեց։ Հա՞։ Վայ, վարդապետ, այդ ոչ չլվացվեց, իր եկար սեղան նստեցիր։ Հիսուսը մեզ շատ գեղեցիկ բացատրում է, ասում է, որ այդքան հետևող եք։ Բա Մովսեսը եկա, վարդապետական օրենքներ դրեց, այդ ինչի այդ օրենքները չեք կատարում։ Այսօր մենք էլ պիտի խոստովանենք, որ շատ անգամ արտաքին բաներին շատ լավ ձևեր ենք տալիս, բայց առանց անդրադառնալու, որ ներսն էլ է կարևոր։ Եվ Հիսուսը ինչ օրինակ է բերում, ասում է, ինչի է ամանի դուրսը հալվանում, ներսը կեղտոտ թողած, այդ դուրսը ստեղծող Աստվածը նույն ներսը ստեղծողը չի, հա՞։ Աստված, որ մեզ միտք ա տվել, մենք փարիսեցիների նման կեղծավորաբար կարողանում ենք մեր արտաքինը նենց դասավորել, որ անխոցելի լինենք։ Մոռանում ենք, որ Աստված ճիշտ նույն պահին մեր ներքին խնդիրներն ա տեսնում ու գիտի, թե ինչի ինչոց է։ Երբ մենք մեկին հանդիպում ենք ու ժպտալով ուզում ենք բարևել, հատկապես ամերիկյան բարևը շատ մշակված ձև է, այնքան գեղեցիկ, սենց ատամները ցույց տալով, դեմքը շատ սիրուն ծամածրելով բարևում են, գիտեք ինչի եմ սա հիշում, մի հատ հայ լավ էր գրել, ասում է, ամերիկացիները իրենց հարևանների հետ յոլա չգնալով, մեզ միշտ կոչ են անում թուրքերի հետ հաշտության։ Եկո հարևանը ոչ թուրքա, ոչ էլ կոտորած արե, այդ ոնց է, այդ հարևանի չես հանդուրժում, եկել ես ինձ, պարտադրում ես, որս ես չի ինենցա, գնա ինքը տարա, հետո ուրիշին սովորեցրու։
Աստված մեր ներսն ա տեսնում։ Եմ մենք տեսնում ենք, այս նույն փարիսեցիները, որ խոսկախեղտ էին անում Հիսուսին, նույն փարիսեցիները, որ անդնդատ արտաքին բաներն էին, որոնում ու Քրիստոսին բռնացնում էին, վայ չլվացվեցիր, վայ շաբաթ օրը բժշկեցիր, վայ ես ինչ խոսացիր, ես ինչ արեցիր, ինչ էին անում, Քրիստոսը ասում ա կեղծավորներ, ու մեզ էլ ասում ա, կեղծավորության թթխմորից հեռու մնացեք։ Ինչի՞, ձեր կյանքը կեղծավորությամբ մի լցրեք։ Մի քարոզիչ, մի գեղեցիկ նախադասություն էր օգտագործել, դուրս շատ ա գալիս։ Ասում ա հավատացյալ կա, գիտի քանի ինքը իր մեղքը չի խոստովանի, Աստված խաբար չի ինքը ինչ ա արե։ Թող չասի Աստված էլ հա տենց անտեղյակ կմնա, ինչ ա եղե։ Չէ, խոստովանենք, թե չխոստովանենք, Աստված մեր ամեն արածին տեղյակա։ Դրա համար Հիսուսի ասածը ինչ ա այս գլխում, որ ոնց ուզում ենք արտաքնապես կիրթ ու լավ երևանք, սիրող ու ներող երևանք, թող Աստված ներքուստ էլ այդպես տեսնի մեզ։ Եվ մենք այս կեղծավորություն կոչվող փարիսեցիները լուրջ միավոր էին, չէ՞, կրոնական։ Տեսեք Նիկոդեմոսը, որ եկավ Հիսուսի մոտ հարցման, հայտնի վարդապետ էր, եւ ի՞նչ էր, փարիսեցի էր։ Եկել ասում ա, ի՞նչ անեմ, որ երկնքի թագավորությունը ժառանգե։ Ու մենք տեսնում ենք, այս ամեն ինչ կարծես իմացող Նիկոդեմոսին մեր խելքի կտրածով շատ պարզ պատասխան ա տալիս, վերստին ծնվի, ամենամեծ աստվածաբանական բանն էր ասում Քրիստոսը։ Եվ այսօր էլ մենք այս վերստին ծնունդի հետ խաղ ենք անում։ Տեսեք վերստին ծնունդ ինչ ա։ Վերստին ծնունդը, որ Աստծո Սուրբ Հոգուց մենք ծնունդ առնենք, չէ՞։ Եվ անգամ մենք մեր երեխաներին ափսոսելով, ցավելով, տանում փոքր-փոքր մկրտում ենք, ինչի՞, որ կարողանան Սուրբ Հոգուն հաղորդ լինեն, որ սրբվեն մեղքերի ներգործություններից, ազատվեն դևերի ներգործություններից, դառնան տաճար Աստծո, ինչ անեն, ծառայեն Աստծոն։ Եվ նույն Նիկոդեմոսին ասմա, որ քեզ պետք ա վերստին ծնունդ, բայց հենց մենք վերստին ծնունդ ենք ունենում, մոռանում ենք, որ մենք չպիտի մարենք մեր մեջ բնակվող Սուրբ Հոգի, չէ՞։ Եվ ո՞նց կարող ենք մարել։ Կարող ենք մարել մեր ներսի խավարով, կարող ենք մարել մեր կեղծավոր վերուդիրով, կարող ենք մարել ընդամենը արտաքին բաներին ուշադրություն դարձնելով և ներքին կողմը անտեսելով։ Շարունակենք, տեսնենք էլ ինչ է ասում։ Տեսեք քանի վայ ա կարդում։ 42-րդ տուն, վայ, 43 տուն, վայ, 44 տուն, վայ, 45 տուն, չէ, սխալվեցի, կներեք, 1, 2, 3, 3 վայեր իրար հետևից Քրիստոսը ասում ա, ում ա ասում, ասում ա դպիրներին, ասում ա փարիսեցիներին, ասում ա օրենսգետներին, այսինքն իրենց հոգևոր մարդ անվանող բոլորին։ Ինչի համար, տեսեք ինչ է ասում, դպիրներն ու փարիսեցիները սիրում են ժողովարաններում առաջի տեղերը, հրապարակներում բարևներ ընդունելը, ինչի համար, կողքից թող տեսնեն, ինձ իշկան տեսու ծանոթ մարդիկ կան, բայց արդյոք Աստված ինձ ճանաչում ա, թե չէ, էդի հեչ կարևոր չի, եթե ճանաչեր, վայ կասեր, եթե մի բանի տեղ դներ այդ մարդկանց արարքը, վայի կարժանացներ, ուրեմն մենք էլ պիտի զգուշանանք, թող աշխարը ինձ ճանաչի, եթե Քրիստոսը ինձ պիտի չճանաչի, վերջին օրը պիտի ընդամենը ինձ ասի, կանգնի իմ ձախակողմը, ինչ շա,
Պողոս առաքյալ ասում է, եթե ամբողջ աշխարհը շահեմ ու իմ հոգին կորցնեմ, դրա դիմաց ի՞նչ եմ վճարելու, ոչ մի բան։ Մյուս վայը, որ օրենսգետներն են հասնում օգնության, մտածում են, եթե խոսքը փարիսեցիների ու դպիրների վերաբերյալ է, իրանք շուտ դեմնառնեն, էլ իրենց չի հասնի։ Ասում է, նրանց ասելով ուզում ես մեզ էլ ասես, ասում է, հա, ծանր բեռները դնում եք ուրիշների վրա, դուք մատով չեք ուզում կպնել։ Մենք, քրիստոնյաներս, հիմա դուք ինձ կարող ասեք, չեմ ակույր, ինչ ես եկեք հատ պատմում, մենք ոտես բաներ չենք անում, կասեք, չէ հա, որդից ասեք, ինչքան ես ձեզ ռիսկ կանեմ ասելու, այդքան էլ դուք ինձ կանեք ասելու, մենք բոլորս իրար ճանաչում ենք ու տեսնում ենք, մեր բոլոր պահանջները դիմացինից է և ոչ թե մեր անձից։ Խոնարհություն է պետք, դու խոնարհվի, հեզություն է պետք, դու արա, պետք է հնազանդվել, դու հնազանդվի, պետք է, որ կամքով անձդ ուրանաս, դու ուրացի, բա դու, բա դու։ Եթե լիներ այն, ինչ որ գրված է ավետարանում ու գործադրվեր եկեղեցու ներսում, այսօր կլիներ մի եկեղեցի, համաձայն եք, այսօր ինչ ենք անում, առաքելական եկեղեցին սխալ է, կաթողիկոսը սխալ է, բոլոր առաջնորդները սխալ է, հա, այ մարդ, ես էլ եմ միանում քո խոսքին, արի ես ու դու ճիշտ լինենք, կանգնենք Աստծո դեմ շիպ-շիտակ, Աստված թող նորոգի, հա՞։ Ասում է, ո՞նց ժողովուրդը, ընենց քահանա, ես այսօր էլ եմ կրկնում, դուք տղերք մեծացրել եք, որ Աստծո այս ամեն խոսքը տարածի ընդունում ու կատարում են, ես գնամ մեր կաթողիկոսի ոտերը բարձրացնեմ, տակերն համբուրեմ, ասեմ ինչ կլնի, դու հրաժարական, դու սրան դնենք քո գահին, ունեք, բա ում տանենք, բա ի՞նչ անենք, խոնարհվենք, ուղվենք, շտկվենք, չդառնանք փարիսեցի, չդառնանք օրենսգետ, չդառնանք դպիր, հապա դառնանք քրիստոնյա, և Աստված ամեն ինչը կանի։ Մի ուրիշ բան ձեզ ասեմ, առաքելական եկեղեցուց դուր շատ եկեղեցիներ կան, ես ընդունում եմ, ամենավատը մենք ենք, բա ո՞ր են այդ լավ քրիստոնյաները, Հայաստանում ինչի չկա նորմալ մարդ, ինչի չես վստահում որևէ մեկի խոսքին, առաքյալը ասում է, եղբայրներ, մեկը ձեզ չխափի, սուտասանները, գողերը, կախարդները, որ նումորը, ոնց որ ասած, անպատվողները, անտեսանողները, ու էլի բարեր, ասում է, սրանք իսպար երկնքի թագավորությունը չպիտի մտնեն, ինչի՞, Հիսուսը ինքը եկավ մեզ ասում է, ես չեմ եկել օրենքը ու մարգարեություններն ավերելու, ես եկել եմ կատարելու, ես Հիսուսին կարճ ասած, եթե իրան չեմ նմանվում, ասում եմ, դու արխային կատարի Հիսուս ջան, ես ինչ ուզեմ ենի կկատարեմ, բայց վերջում իրավունք չունես երկնքի դուռը իմ դեմ փակելու, ունեմ այդ արտոնությունը, ի գիտություն ամենքիս, հարություն առած Քրիստոսը, առաջի հանդիպման ժամանակ, ինչ ասում իր աշակերտներին, թե երկնքում, թե երկրի վրա, ամեն իշխանություն ինձ ատրված, ես չմտածեմ, ես այդ օրը Հիսուսին կասեմ, որ գիտես, մի քիչ իշխանություն էլ ես ունեմ, ինձ էլ կապացուցի, որ քեզ չկա, ինձ ատրված, ճիշտ է թե չէ, բա ես ուր կմնամ, կմնամ ենտեղ, որտեղ ես վայերն է, համաձայն եք, և սա Խաչի երևման օրն է կարդացվում, մեզ ուզում ասի, Խաչի վրա ձեր փրկությունը
աստվածային կողմով ապահովվեց, իսկ դուք ձեր մարդկային կողմով ապահով եք պահում, թե վտանգում եք։ Աստված ինչ պետք է արելա։ Բայց պետք է, որ որպես մարդու մենք իմանանք, ինչը անենք և ինչը չանենք։ Ու տեսեք Քրիստոսն ինչ է ասում։ Ասումա դրանով վկայում եք, թե կամակից եք ձեր հայրերի գործերին, որովհետև նրանք սպանեցին մարգարեներին, իսկ դուք շինում եք նրանց գերեզմանները։ Սրա համար Աստծո իմաստությունը ասում է. Մարգարեներ ու առաքյալներ կուղարկեմ նրանց մոտ, և նրանցից ոմանց պիտի սպանեն, ոմանց հալածեն։ Նույն առաքյալների հալածանքները ու սպանությունները նման չէր անցյալի մարգարեների սպանությանը, իհարկե նման էր։ Նայեք, այս նույն առաքյալները մենք գնանք, եթե հաջողվի Պետրոսը մեզ տա այդ հնարավորությունը, նրա մատերի, ոտերի եղունգներն էլ պաչենք, արժանչենք։ Ինչի համար։ Տեսեք, ծեծել են, բանտարկել են, անարգել են, բոլորն ասում են, այ մարդ, այս անգրագետներին որտից ես կամ բանը։ Ֆերին կացի, ասում են, իրավունք չունեք հարության Քրիստոսը պատմելու։ Մի կարճ բան ասում, ասում է, հիմի ձեզ լսենք, թե Աստծուն։ Ինչ կարճ, ինչ դիպուկ ու ինչ բովանդակալից խոսք։ Հաճախ մենք ասում ենք, բա սենց ասեցին, պտի ենթարկվենք։ Գրած ասրան ենթարկվեք, նրան ենթարկվեք, նրան ենթարկվեք, բա հեչ գրած չի Աստծուն ենթարկվեք։ Գրած այ մարդ, շատ լուրջ հայտարարություն է արված։ Եվ տեսեք, այս մարդկանց ինչ ասում, դուք գերեզմանները շինելով, ձեր գործերը շարունակելով ապացուցելու եք, ոնց ձեր հայրերը տենց էլ դուք, և երկու վկայություն աբերում, Աբելի արյան և ում արյան Զաքարիայի։ Երկու պատմությունն էլ լավ հիշում եք, չէ՞։ Ինչ եղավ, իրական անմեղ արյուններ էին, որ թափվեցին։ Եթե մենք կարդում ենք այս պատմությունները, հեչ մեզ հարց տվել ենք, կարող ա կյանքում ես էլ ինչ-որ մեկի արյան պատճառը լինեմ։ Եթե չես տվել, լուրջ մտածի։ Այս երկու արյուն թափողների հաշիվն էլ լուրջ դրվեց Աստծո սեղանին ու պատասխան պիտի տան։ Եվ տեսեք, Աբելը առաջի մարդկանցից մեկն էր, մինչև վախճանաբանություն Աստծո խոսքը ասում է, հողից նրա արյունը խոսում է։ Մեր թափած արյուններն էլ են խոսելու։ Գուցե դուք ինձ ասեք, ես կյանքում մարդ չեմ սպանել։ Հիսուսը շատ մանրացնում է այս սպանության վերաբերյալ իր ուսմունքը, ասում է, եթե առանց պատճառի եղբորդ վրա բարկանաս, մարդասպան ես։ Համաձայնեք, առանց պատճառի։ Դրա համար ինչ էր նախնի եկեղեցու գաղտնիքը։ Ամեն մեկը, երբ մի խնդիր ունենում էին, ասում էր, այ մարդ, գնամ 7 տարի, չափեմ, ձևեմ, մի հատ գցեմ, բռնեմ, հանկարծ չնի, նենց բան անեմ, ես մեղադրվեմ Աստծո առաջ։ Ու եկեղեցին շատ խաղաղ էր, շատ սիրով էր, շատ միաբան էր, ամեն մեկը ուզում էին իրենց մեջ փնտրեին մեղքի արմատը։ Իսկ այսօր մենք արագ գործողությունների ենք գնում ու շատ վնասներով կարող ադուրս գանք։ Վայ ձեզ, օրենսգետներ, որ վերցրել եք գիտության բանալիները, դուք ինքներդ չեք մտնում և մտնողներին էլ արգելում եք։
Գիտեք, մարդը մտածում է, եթե ասում ես, այս բանը մի արա, չեն կա, ուրեմն այդ արգելքը։ Չէ, ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Երբ դու մարդուն շատ արխային ես գցում, այդ էլ է մեծ արգելք։ Ճիշտ է թե չէ։ Երբեմն մեր զավակները, մեր սերունդները, մեր միջավայրը չի ապաշխարում, որովհետև այնքան արխային են գցում։ Աստված ներողա, ո՞ւմ։ Եթե կներեք, ես մի անգամ գողացել եմ, ասել եմ ների ներելա, երկրորդ անգամ եմ գողանում, ների ներում ա, ես 100 անգամ պիտի գողանամ ու ասեմ ների ու կներվեմ, ես էդ այս ներողություն չեմ գտել ավետարանում։ Եթե ես մարդուն մեկ եմ անարգում ներվում եմ, երկուս եմ անարգում ներվում եմ, 100 անգամ անարգեմ պիտի ներվեմ, երբեք, երբեք։ Դրա համար առաքելական թղթերը մեզ օգնության են հասնում, չափըդ ասում են ճանաչի, չլնի թե արդեն այն էս ճանապարհ անցնես, հետադարձը չհասցնես գալու։ Նայեք, նույն Կայենը, որ սպանեց Աբելին, Աստված խոսեց իր հետ, թե չէ։ Աստված բոլորիս հետ է խոսում։ Մեղավորը թող չմտածի, եթե Աստված իր հետ խոսել է, ուրեմն իրեն դատաստան չկա։ Կարող է Կայենի նման դատաստանը յոթնապատիկ թեժ լինի։ Աստված ասում է Կայեն, զգուշացի, մեղքը դռների մոտ է, ու հիշի, եթե լավը անես, չի ընդունվի, Կայենը գնաց, Աստծո ասածը լրի մի կողմ դրեց, ինքը լրի մի ուրիշ բան արեց։ Մենք չմտածենք նրանց նա դատապարտությունը և ոչ թե մերը։ Այս փրկության գործը աշխարհի ամենալուրջ գործերից է, որ այսօր մենք շատ թեթև ենք մոտենում։ Շատ թողնում ենք մի բանի վրա, էլի, դե մի օր էլ հոգևոր կյանք կապրեմ։ Կապրեմ, թե չեմ ապրի։ Երևի չապրեմ, և հաստատ օրինակներ կան, որոնք այդպիսի չափերի մեջ մտան ու չապրեցին։ Ակաբ թագավորի համար Եղիան Աստծուն հարց է տալիս։ Այ Աստված ասում է, դու տենում ես իշկան անբարիշտ թագավորա, ինչի ես դրան ողորմում է։ Ասում է Եղիան ջան, մի ջղայնացի, խեղճացավ, կուչ եկավ դեմս, որպես Աստծո ասի ողորմանամ, թող ուշքի գա։ Բայց ինչ եղավ, Ակաբը փոխանակ ուշքի գալու, Աստված, որ ողորմացավ, մի քիչ մեղմեց իր հարվածները, ավելի երես առած էլ բետար բաներ արեց։ Ակաբը գիտեր Աստված կա թե չկա, գիտեր, բայց իր իմանալը իրեն հավիտենական ազատագրում եղա, ինչի։ Այո, մինչև վերջ չխոնարվեց ու չհպատակվեց Աստծուն, նայեք Միքիայի հետ ոնց է խոսում։ Ասում է, ես գիտեմ, դու մարգարե ես, գիտեմ հենց քեզ խոսացնեմ, ինձ հակառակ բաներ ես ասելու։ Աստծուն դրե մի կող, Միքիան մարգարե է, պտի գա իրեն, Աստծու անունից բաներ խոսի։ Բայց Միքիայից պահանջում է, որ ինչ հաճելի է, դու էդ խոսի, եթե ինձ հաճելի բաներ չես խոսում, ուրեմն ինչ ես, իմ թշնամին ես, ուրեմն իրա համար Աստված գոյություն չունի, չէ, վերջին աշխով։ Մենք մեր կյանքում նման արարքներ թույլ տվել ենք, այո, թույլ տվել ենք։ Նայի Սավուղի օրինակը, Սամվել Մարգարեն ասում է, մարդ խիղ խառնվար իր արեց, զոհը արիր, չէ որ ես էլ պտի գայ։ Ասում է, վախեցա բանակն իմ կողքերից ցրվեր։ Այ խեղ ջուկրակ, դու ախար այդ նույն Սամվել Մարգարեի ձեռով օծված թագավորն ես, չէ՞։ Եթե Աստված քեզ չտա այդ համապատասխան ուժը, զորությունը, եթե չներգործի, որ այդ ժողովուրդը քեզ հպատակվեն, քո
գործողություններով, ա՞, որ պիտի հաջողություն գտնես։ Աստվածն ասես, դե գնա գտի։ Աստված նույն իր թշնամի կարծած Դավթի բերանով ինչ ա խոսում Սավուղի հետ։ Կանգնել ա Դավիթն, ասում ա, նայի, վերարկուի փեշը կտրել է, ուզենայի, վարկյանի տակ քեզ կսպանեի, բայց պետք չի, ես չեմ ուզում քո արյունը թափեմ, ինչ ես ուզում ինձանից։ Ես ընդամենը, ասում ա, հես էի, որդին չեմ, մի լվի չափ մեկը չեմ, դու նայի Դավիթը իրեն Սավուղի առջև ինչ կան ա ցածրացնում, էս էլի փրթել լացում էլ ա, վայ Դավիթ ջան, որդի ջան, իսկական, էպա ինչի նորից մի քիչ հետո անձնատուր եղար խավարի զորություններին։ Մենք մինչև չթողենք մեր սրտի մեջ Քրիստոս գա թագավորի, Սատանան կգնա, կպտտվի, յոթը իրա նմանին էլ կհավաքի, կգա մեր հարդարված սիրտը կգրավի։ Համաձայն եք թե չէ, սրտիդ հարդարումով միայն մի զբաղվի, հարդարելուց հետո տիրակալին դիր սրտիդ մեջ, որ երբ հակառակորդդ գա, տեսնի սիրտդ զբաղված ա ու փախնի քեզանից։ Սատանան մեր ոչ մեկից էլ չի փախնի, ինչից կփախնի, Քրիստոսից։ Եվ երբ մենք հակառակ ենք մնում Սատանային, ում կողմն ենք գրավում, Քրիստոսի, դրա համար էլ Սատանան մեզանից փախնում ա։ Էս շարունակենք, տեսնենք հետո ինչ ա լինում։ Եվ երբ նա այս բաները ասաց մարդկանց առջև, դպիրները, փարիսեցիները սկսեցին խիստ բարկանալ և շատ բաների մասին վիճել նրա հետ։ Նրա համար դարան պատրաստելով փորձում էին նրա բերանից մի բան որսալ, որպիսի անբաստանեն նրան։ Ճիշտ մեր կյանքում էլ այդ տեղի ունենում։ Ճիշտ ասում, չէ՞, խիչ եք խոնարհվում։ Կամ հիշում եք մի տեղ ավետարաններից, ինչքան հիշում եմ, Մարկոսի մոտա, ասում ա, դուք ուզում եք ինձ սպանել, վեր են կենում, ասում են, այ մարդիս մարդն էլ խելարել ա, ով ա ուզում քեզ սպանի։ Այդ կեղծավորության չափը, է մարդկանց առաջ կեղծավորեցիք, բա Աստծո, ինքը հաստատ գիտի, որ նպատակ ունեք սպանելու։ Եվ էստեղ էլ Ղուկասը գրում ա, որ նրանք վիճելով չէին բավականանում, առիթ էին որսում, որ մի բան վերանից, մի խոսք դուրս պրծացնեն ու ինչ անեն, անբաստանեն։ Հիշում եք քահանայապետը ինչի պատրեց իր հագուստը։ Ինչ էր արել Քրիստոսը, որ պատրեց իր հագուստը։ Ասում ա, լսի, իրական Մեսիան դու ես, հլը մեզ ճիշտ ասա, ասում ա, հա, վայ, ասում ա, էլ սրանից մեզ բան, ինքը իրան Աստծո չափ ա բան արել։ Այ քահանայապետ, դու ստեղ այդ մարդկանց առաջ շապիկը պատրեցիր, յախետ ազատեցիր, այդ պատրված շապիկով Աստծո դեմ յախետ կազատես, այդ Աստվածը ներելու ա քեզ, ասի, գրված էր, որ այդ Մեսիան պիտի գար, հա, դու ասում ես ճիշտ ասա, այն էլ ասում ա, հա, սխալ ա, թող իրան Աստված դատի, այդ խի անմիջապես խաչին գամեցիր։ Հավատացեք, մեր կյանքերում այդ դատաստանները շատ ա լինում։ Այստեղ ամենամեծ ոչրագործը Հիսուսի խաչելության մեջ ով էր, քահանայապետը, իր պաշտոնը իրեն Աստծո դատաստանից չի ազատելու։ Ինչի եմ մեզ ասում, շատ հաճախ մենք մեզ ընես տիտխոսներ ենք վերագրում, ես Աստծո որդի եմ, հալբատ մի հրեշտակ մի օր մեր ազնվությունը չափելու համար երևար ասել, բա ամոտ չի, Աստծո որդին Աստծո պատվիրանը կկատարի, հա՞։ Եվ երեք միմ տեղել էինք, մարդիկ քննարկում էին, ախար առաջ Աստված շատ հայտնի խոսել ա, հիմա խիա շատ լուր մնում,
U քննարկեցինք այս հատվածը, որ հիշում եք, մի թագավոր այգիտ ընկեց, տվեց մշակների ձեռը, ում ուղարկեց սպանեցին, ասեց, որդուս ուղարկեմ, կարողա ամաչեն, որդուն էլ սպանեցին, էլ ոչ մեկ ինչ ուղարկեց, ես պիտի գնամ, ասեց. Այդ նույն թագավոր ասում է, ես պիտի գնամ, ու շուտով պիտի գա. Եկեք այնպես ապրենք, մեր վրա սխալներ չտեսնի. Եվ հույսներս չդնենք միայն այս բանի վրա, Խաչի վրայի արյունը մեզ սրբում է ամեն մեղքից, Խաչի վրայի արյունը մեզ զորություն է տալիս մեղքին հաղթելու, Խաչի վրայի արյունը մեզ զորություն է տալիս սատանային ու նրա բոլոր պատվիրաններին հակառակվելու, այդ ինչի այդ մի կողմը վերցրել ենք մնացածը մոռացել, Այդ ինչի ես առաքյալներն հանձն առան բոլոր կողմերով, տեսեք ինչ ասում, մինչ հազարավոր մարդիկ խրնվում էին նրա շուրջը, իրար կող կրտելու աստյան սկսեց իր աշակերտներին ասել, ամեն բանից առաջ զգուշացեք փարիսեցիների թթխմորից, որը կեղծավորությունն է, ես այսօր ձեզ խնդրում եմ, աղաչում եմ, Ես կեղծավորություն բառը հակրկնեք, հակնեք ձեր կյանքերը ու տեսեք, որտեղ ինչ եք արել, սրտանց մեղայեք, բայց մի կրկնեք, գնա ու այլևս մեղք մի գործի, հիշում եք, ում ասում անառակության մեջ վարժված մի կնգա, շատ դժվար է մեկից վարքագիծը փոխես, բայց Հիսուսն ասում է, ես ներել եմ, Այս ու հետ գնաս ու մեղ չգործես, ինչի, եթե այդ կինը վերցներ իր ազորությունն ու գնար, երբեք այդ մեղքը էլ իրա համար կարևորություն չպիտի ունենար, ճիշտ է թե չէ, շատ կարևոր է, որ մենք էլ Քրիստոսից մենակ ներումը չվերցնենք գնանք, զորությունն էլ վերցրած գնանք ու կյանքում չանենք, որովհետև չկա ծածուկ բան, որ չհայտնվի, ու գաղտնի բան, որ չիմացվի, ուստի ինչ, որ ասեք, խավարում լույսի մեջ պիտի լսվի, ինչ, որ ներսի սենյակում ականջին փսփսակ, կտուրների վրա պիտի հայտարարվի, մեր կյանքում եղել ասես բաներ, որ ասենք, այս խոսքը տարածիորեն ճիշտ է, շատ բաներ ա եղել, շատ, թվում է, թե էլով պիտի իմանա, ես ինչ եմ արել, այո, ով պիտի իմանա, բայց լավ իմանաս, քո կյանքը, քո վարքագիծը, քո սովորությունն ու բնավորությունը պատմելու է, թե դու ինչ ես արել, ճիշտ է, թե չէ, մարդ կա գալիս ականջիդ բան ասում, ասում է, մենակ քեզ եմ ասել, Մի 10 օր հետո իմանում ես 100 հոգի այդ մասին գիտեմ։ Բոլորի ականջներին փսփսացի ասեմ, մենակ քեզ եմ ասել, ինքն էլ հավատացել է, թե այդ 100-ը մեկ է։ Բայց 100 է։ Մենք մեզ չկեղծենք։ Բայց ասում եմ ձեզ, ին բարեկամներին, մի վախեցեք նրանից, որ սպանում է մարմինը, բայց դրանից հետո ավելի ոչինչ չի կարողանել, այլ զգուշացնում եմ ձեզ, թե ումից պետք է վախենակ, նրանից վախեցեք, որ սպանելուց հետո իշխանություն ունի դժող գցելու, այո ասում եմ ձեզ, նրանից վախեցեք, ով իշխանություն ունի մեզ դժող գցելու, այո, Մենք երբեմն մարդուց ենք վախենում, բայց պետք է ամեն դեպքում աստծուց վախենանք, ճիշտ է թե չէ, նայեք Հակոբոս առաքյալը, երիտասարդ, եկեղեցու ամենազորեղ անդամներից մեկը, ինչի Հիսուսը թողեց այդ երիտասարդի ամենաառաջի մարտիրոսներից մեկը լիներ, ոնց որ Ստեփանոսը, Հեչ վաղ չկա, որ ես մարմինը կմեռնի, ինչի,
Iisusă iren ierpec dăjohchi ci data parte. Gâna lui înctesnenc et scanceli astvața în gahă șorgea patvați, voriți ammena motică hagobosna năstați. Եվ երբեմն մենք վախենում ենք, այսօր ինչից ենք վախեցած, մենք վախեցած ենք գողին գող ասելուց, սպանողին սպանող ասելուց, զրպարտողին զրպարտիչ ասելուց. Եվ ինչ ա եղե, Հիսուսը շատ տխրած ա, իր եկեղեցին երբեք այսպիսի վիճակում չի եղել. Այս նույն դյուրեղը, որ ժամանակի եպիսկոպոսներ ու ամենահզոր կայսրներ իր դեմ կանգնած, Կոստանդին կայսրը, ինչի նամակ գրեց։ Եվ այստեղ, որ ասմա շատ հարգալից խոսքերով, այո, ես մարդու պաշտոնը իմանալով հարգալից խոսքեր պիտի ասեմ, բայց ճշմարտությունը չթաքցնելով։ Եվ ինչ եղավ, սրանք հալացվեցին, նեղություններ կրեցին, այո, բայց ամենակարևորը Աստծո դեմ շիպշիտակ մնացին։ Սուրբերի արյունը այն սերմի առավել բերք տվող մասնա, որ երբ թափվում այս հողի վրա, հազարապատիկ ծիլեր ա տալիս։ Եվ մենք երբեք չպիտի վախենանք որևէ մի նեղությունից, որ մեզ կհասնի, հապա շատ քաչ պիտի լինենք, իմանալով մենք Աստծո դեմ մեր ուղությունը պահենք, մնացածը կպահվի։ Եվ Հիսուսը տեսեք ինչ օրինակ ա բերում, ասմա գրոշներով են ծախվում հինգ ճնճղուկը, կամ ձեր մազերը, ով գիտի իրա գլխում քանի մազ կա, հազար անգամ իզներեք, ամենակաչալ մարդն էլ չգիտի, թե իրա գլխում քանի մազ կա։ Եվ մեզ ասում ա, դրանք առանց Աստծո կամ քիչ են ընգնում, ուրեմն ես ինչ պաշտպանված ենք մենք, ես ինչ զորավոր ողորմություն ու պաշտպանությունա։ Եվ այս հատիկավոր մազերին արժեք տվող Աստվածը, բա իմ ամբողջական միավորին ինչ կան արժեք կտա, ես թե ես ինչ անեմ, մնամ այն դիրքում, ինչ դիրքի մեջ ինքն ա ուզում, որը պիտի լինի իմ դիրքը, ես եկել եմ, Հիսուսն ա ասում, ոչ իմ խոսքերն եմ ձեզ խոսում, ոչ իմ ուզածներն եմ ձեզ հետ անում, ոչ իմ կամքն եմ կատարում, ես իմ ուղարկողի խոսքը, գործը, կամքը թելադրանքն եմ անում, ու մեզ ինչ ասում, ինձ նմանող եղեք, այսօր գնացեք, մի թուղթ վերցրեք, մի ամաչեք ինքները ձեզանից, մեկը ամաչելով չեք թաքցնի Աստծո աչքից, գրեք, որ տեղերով եք, որ նմանեք Հիսուսին, և ինչ-ինչ բաներում ա, որ հեչ նման չեք Հիսուսին, և այդ թուղթը անկեղծ դրեք Հիսուսի աչքերի առաջ, ու ասեք, խաչի վրա մեզ ազատություն բերող Քրիստոս, ազատի ինձ ես բոլոր մեղքերից, անիրավություններից, անօրենություններից, հանցանքներից և բոլոր են բաներից, որոնք քո սիրտը վշտացրել են։ Համաձայն եք, որ համաձայն եք, ես էլ խոստանում եմ, իմ թուղթը կգրեմ, ու չեմ ամաչելու, գոնե հինգը բան ձեզ հետ կիսվելու եմ, թե ինչ հայտարակ բաներ կային իմ մեջ, որ չէին համապատասխանում Քրիստոսի հրավերին, թող միշտ փառավոր մնա ամենասուրբ երորդությունը, մեզ սիրող Հայրը, մեզ խնամող Սուրբ Հոգի Աստվածը, և այս երկուսի խնամքը սերը մեզ բերող Որդի Աստվածը, որ խաչի վրա հանձն առավ մահը, որ մեզ ազատագրի մեղքի ու մահվան օրենքից, ամեն։